ինչպես առաջացավ միտքը, ինչու հենց ճագարաբուծություն ու ինչից սկսեցիք։ Միտքը առաջացավ COVID-ի ժամանակաշրջանում, համաճարակի ժամանակաշրջանում, քանի որ մեր ոլորտը տուրիզմն է ու գործ չունենք, մտածում էինք, լավ, ուրեմն գյուղատնտեսության մեջ ինչ-որ մի բան սկսենք։ Եվ այդ ժամանակ պատահաբար տեսա Դավիթ Դավթյանի հաղորդաշարը, որ հրավիրում էր ճագարաբուծությամբ զբաղվել, ինձ հետաքրքրեց։ Ու գնացի, տեղում նայեցի, ուսումնասիրեցի, հասկացա, որ կարող եմ զբաղվել ճագարաբուծությամբ։ Միանգամից որոշումը կայացրեցի, ֆերման հիմնեցի, շատ արագ։ Բայց ինչու հենց ճագարաբուծություն, ինչով է ինքը այդքան գրավող։ Որտեվ ճագարաբուծությունը նոր ճյուղ է, հայ եկական գյուղատնտեսության մեջ կարելի ասել, արագաճող ճյուղ է, մեծ տարածքներ չի պահանջում, քանի որ ունենք այստեղ կիսակառույցը, որոշեցի, որ կիսակառույցում կսկսեմ, մինչև իրեն ավելի մեծ ծավալների հասցնելը։ Սկսեցիք առաջին քայլերը, ինչ որոնք եղան, ինչ արեցիք։ Գնացի 20 ճագարամայր, գնացի 2 վանդակ ու սկսեցի։ Դե եկեք մենակ ուրեմն արդեն ըստ հերթականության հասկանանք քայլերը։ Համաձայն։ Ուրեմն այստեղ նախնական փուլն է, սկսել եմ 20 ճագարով, այս պահին ավելացրել ենք բնականաբար ու այս հատվածում ունենք մոտավոր 200 ճագար։ Ինչ տեսակ են։ Կալիֆոռնիական ցեղատեսակն է, որովհետև կալիֆոռնիականը նախ միսը շատ բարձրորակ միս ունի, երկրորդը մորթին շատ լավն է, կարելի է հետագայում մշակել, եւ բացի դա մեր հետագայի նպատակների մեջ է մտնում, հիմա ձեզ ցույց տամ, օրինակ այսպիսի մազ է թողնում, կարելի ասել, այլ երկրներում, Եվրոպայում օրինակ, այս մազը հավաքվում է, վերամշակվում է եւ սրանով պատրաստում են բարձ, ներքնակ եւ այլն։ Այս պահին դեռ մենք դրան չենք հասել, տեխնոլոգիան համապատասխան չունենք, բայց մեր հետոյի ծրագրերի մեջ է մտնում։ Առհասարակ Հայաստանում կա նման վերամշակման տեխնոլոգիա, թե որ անեք զրոյից դուք պետք է ներմուծեք։ Մորթի կա, բայց կոնկրետ մազը չկա։ Եթե անենք, պետք է զրոյից սկսենք։ Զբաղվում եք միայն բուծմամբ, թե քանի որ տարածքը փոքր է եւ չենք հասցնում բոլոր ճագարներին տեղավորել, դրա համար մթերում արել ենք ընթացքում, բայց հիմա չէ։ Ճագարաբուծությամբ զբաղվելու համար այդ առաջին քայլերը, առաջին հիմնասյունները որոնք են։ Ունենալ վանդակ, ունենալ ճագարները, գիտելիք, որտեվ հենց այնպես չի բուծում արվում, պետք է անել պրոֆեսիոնալ, որպեսզի արդյունք ունենալ, այս ընթացքում շատ բան եմ սովորել, ճիշտ ասած, եւ ունենալ նաեւ որակյալ կեր, որը որ մենք այս պահին գնում ենք, որտեվ արտադրությունը չունենք, այսինքն մեր մոտ փակ շղթա չի դեռևս, այսինքն կերա խտացված, որ մեջ պարունակվում է ճագարների համար անհրաժեշտ ամեն ինչ, նաեւ վիտամիններ։ Այստեղից եք կերը գնում, վերամշակում, այսինքն կերի ստացումը Հայաստանում է արվում, թե այո, Երևանում է արտադրվում, գնում ենք իրենց մոտից, գնում ենք լավագույն կերը, որտեղ մի քանի տեսակներ կան, մենք վերցնում ենք ամենալավը, բայց մենք ուղղակի չենք ուզում որպես զբաղմունք ունենալ, փորձում ենք ավելի պրոֆեսիոնալ մակարդակի հասնել, հիմա դեռ սկիզբն է, այսինքն կամած-կամած քայլ-քայլ մոտենում ենք մեր ուզած նշաձողին, կենտրոնում արդեն կտեսնեք ավելի նորարար մոտեցումներ, այսինքն ջրահեռացման համակարգ ենք անում, պլյուս օդափոխության համակարգ, որպեսզի օդ չգա, պլյուս օդորակիչ ունենք, որպեսզի ջերմաստիճանը մշտական նույնը լինի։ Էլ ինչ բարենպաստ պայմաններ կա հենց ճագարաբուծությամբ զբաղվելու համար։ Ամենակարևորը ճագարի միսը, որտեվ հիմա շուկայում ճագարամսի պահանջարկը գնալով ավելի ու ավելի մեծանում է, որտեվ հասկանում ենք, որ ճագարի միսը ավելի սնդարար է, ավելի ջրամարս է, ավելի օգտակար է, քան թե օրինակ ենթադրենք խոզի միսը կամ մյուս մսատեսակները, եւ շատ թանկ չէ, այսինքն կարելի ասել հասանելի է, ունեցած առաջարկը, ինչ որ ունենք մենք շուկայում, պահանջարկը չի ծածկում, այսինքն շատ ավելի մեծ է պահանջարկը, քան թե արկա ճագարաբուծությունների, կարելի ասել, քանակը։ Իհարկե իմ համար
ճագարների եւ առազրակ կենտրոնների մսատվության թեման ամենահեշտերից չէ, բայց այնուամենայնիվ գնանք կենտրոն, ծանոթանանք արդեն հաջորդ փուլերին զարգացման, որոնց հիմքը դրել եք, ու տեսնենք, թե ինչքան կարելի է զարգացնել։ Մեծ հաճույքով, բայց ես կառաջարկեմ, որ կենտրոնում արդեն ներկայացնի ամուսինս, որովհետեւ հիմա նա է շարունակում այս գործը եւ փորձում է կատարելագործել համակարգը։ Գնացինք։ Բարև ձեզ։ Թեզերքինը արդեն նկարագրեց, ինչպես է սկսվել միտքը, ծանոթացանք այն հատվածին, որտեղ որ այդ առաջին քայլերը արվել են, բայց այստեղ ոնց հասկանում, ավելի մեծ ներդրումներ են արվել եւ քանի որ մենք վերև պահեցինք ու սկսնակենք ունեինք որոշակի խնդիրներ ընթացքում լուծվեցին, բայց նախորդ լավ գլն է, որ ճիշտ կահավորանքով սկսեինք։ Հիմա այս տարածքում մենք փորձում ենք ավելի կատարելագործել, կազմակերպել ենք օդափողության քաշող եւ փչող այդ համակարգերը, ջերմացման հարցն ենք լուծել, որ ստաբիլ մի ջերմաստիճան ունենանք, գոյուղագիծ ենք արդեն ունենում, որ արդեն ձեռքով չտանենք թափենքը։ Մի խոսքով կատարելագործում ենք, որ ավելի հեշտանա մեր կյանքը, գումարած սանիտարա հիգիենիկ վիճակը մաքսիմում բարձր վիճակի պահենք։ Հասկանալի, եկեք այն ինչ որ նշեցիք, փորձենք տենց մանրամասն ծանոթանալ, հա։ Սա օդափոխության համակարգն է, ճիշտ հասկացա։ Երկու խողովակներ կան, մեկը վերևից, մեկը ներքևից, մեկը քաշումա, մեկը փչումա, այսինքն մշտապես հարկավոր է, որ թարմ օդի առկայությունը լինի։ Իսկ իրենց գոմախը եւ դրանից արձակված արտանետումները թունավոր են այդ գազերը, թե ճագարների դեպքում այդքան վնասակար չեն։ Ու գիտենք, որ ցանկացած գոմախից կարելի է կենսագազ ստանալ, եթե այդ արտադրությամբ զբաղվենք, բնականաբար։ Բայց մենք գոմախը հավաքում ենք, հետո վերամշակում ենք, ունենում ենք հումուս։ Կարող ենք ծանոթանալ այդ վրասացիք ավտոմատ ձևի հերացվում եւ մաքրվում։ Այստեղ մենք փորձում ենք այս համակարգը, այսի ժամանակավոր ես դրեցինք փորձնական, որ տենանք աշխատում է թե չէ, երկու ուղիղ ոսկագիծ է լինելու, այսինքն ուղղություն է լինելու, այս մեջտեղի մասից կերակրման պրոցեսն է լինելու, որտեղից մենք կերը բերեցինք, կերակրելով շատ արագ առաջացանք, իսկ հետևի կողմերից արդեն իրանց լինելու է թե սպասարկումը ծնարանների մուտք ելքը, որովհետև սրանք համարվում են ծնարաններ, այս փայտից որ կան, եւ գոմախպի մաքրումը եւ խողովակը, որ իրանց մեզը դուրս է գալիս, հա։ Էլ ինչ է ավելացրել այստեղ։ Մենք ստեղ ավելացրել ենք օդափողության համակարգը, որը մշտապես ունենանք ստաբիլ ջերմաստիճան։ Որն է հաջորդ փուլը զարգացման հեռանկարը։ Պարզապես իներցիայի տակ դեռ գնում ենք մենք, հենց կոնկրետ չենք ֆիքսե հաջորդ փուլ, հիմնական նպատակը, որ մենք մայրական կազմը հավաքենք մեր ուզած քանակի, որից հետո արդեն ցանկացած ծնված ծակ կմեծանա, կդառնա մեր ուզած չափի, արդեն կգնա մորթի։ Մինչև մեծանալը ինչպես է ապահովում աճը, ու ինչպես եք վերահսկում նաև այդ առողջ աճը, ինչքան ժամանակահատվածում, ինչքան պետք է, քանի կիլոգրամ պետք է ավելացնի ճագարից, բոլոր մանրամասները արդեն հասցրել եք ուսումնասիրել։ Այո, մենք ուսումնասիրել ենք բավականին, բայց դեռ բավական շատ բաներ կա ուսումնասիրելու ու սովորելու, որովհետև ժամանակի ընթացքում ավելի շատ բան ենք սովորում։ Բնականաբար ծնարանը տեղադրելուց հետո, որտեղ որ մենք խոտով կահավորում ենք մեջը, կոմֆորտ ստեղծում ձագերի համար, ինքը կաթիկա տալիս, մեծացնում է ձագերը, մի քիչ մեծանում են, որոշ ժամանակ հետո իրանք համ կաթիկ են ուտում, հետո կերել են ուտում, հետո կաթիկից կտրվում են, մենակ կեր են ուտում, մի խոսքով է տևում է մոտորապես 3.5-4 ամիս, 4 ամսվա կտրվասկով ինքը դա մոտորապես հավաքում է 4 կիլոգրամ քաշ, կենթանի քաշի մասին է խոսքը, հա, ու արդեն ինքը գնում է մորթի։
Արդեն պատրաստ է լինում։ Այս փուլում մենք էկերին հավաքում ենք, հա, որ մայրական կազմ ենք հավաքում, իսկ տղաներին ուղարկում ենք։ Այնքան ուղարկում եք մորթի։ Մորթի։ Հասկացա։ Նաև նշված, որ այստեղ ջրի համակարգն է, հա, ուղիշ ավելի նոր, քան նախորդ ծեր ճագարը։ Ինքը թերի է, կիսատը հիմա, ու վերևից է հիմա խողովակը գալի, բարակ խողովակ գալիս է ու բաժանվում է տարբեր հատվածներում, այնտեղ դուք կարող եք տեսնել։ Առանձին-առանձին մոնտաժարված է, իրեն գալիս են ներսի կողմից կպնում են իրեն, ջուրը գալիս է ու մշտական։ Նախորդ ճագարանոցում ինչպես էր իրականացվում, այսինքն ուղղակի կաթոցիկներ էին։ Չէ, էլի նույն ձևեր, պարզապես մի քիչ ավելի մոդեռն տեսակի, ավելի երկարակյաց դետալներ ենք օգտագործում։ Ջրի կորուստը այնտեղ ավելի շատ էր լինում։ Այո, ջրի կորուստը ավելի շատ է լինում, հետո եթե մենք օյուղահեռացման համակարգի ենք անցնում, այս դետալները եթե սկսում են արդեն կաթիլ-կաթիլ թողել, հա, վնասվում են ինչ-որ բան, ինքը ավտոմատ հեռանում է, ջուրն էլ է հեռանում։ Հետո այս օյուղագծի համակարգի պարագայում մենք կարողանում ենք արդեն խողովակով ջուրը պահենք ու լվանանք, այսինքն եւս մեկ տարբերակ սանիտարային հիգիենիկ վիճակը բարձրացնել։ Հասկացա։ Եվ ամենակարևոր հարցը, ինչպես եք այս ամեն ինչը իրականացնում, թե գիտելիքի առումով, որտեղից եք այդ ամբողջ ինֆորմացիան վերցնում ու կիրառում, որտեղից եք վերցնում փորձը եւ տեխնոլոգիաները եւ իհարկե ֆինանսական կողմը։ Փորձը հիմնականում մեր ժամանակը ամենալավ բժիշկն է ու մեզ բավականին փորձ է սովորեցնում։ Նուք ինքներդ ձեր փորձի վրա որոշում ենք։ Մենք ինքներս շատ բան ենք սովորում, բնականաբար, իսկ ֆինանսը ամենադժվար հարցերից մեկն է։ Դա ծրագրով եք իրականացրել այս ամենը։ Այո, մասնակիորեն, այո, ծրագրի կողմից է եղել, բայց մնացածը մեր ներդրումն է, թե ֆիզիկական ներդրում, թե ֆինանսական ներդրում, բավականին մեծ ներդրում են։ Հաշվի առնելով, որ Հայաստանում այս ոլորտը բավականին նոր է, ռիսկերը շատ են, քիչ են, դրանք հաշվի առնված են, թե ոչ։ Ինձ զարմանս ինձ, ես չէի կարա պատկերացնեի, որ պահանջարկ կա։ Այս պայդրությամբ դեռ մենք խնդիրներ ռեալիզացիայի հետ կապված չենք ունեցել։ Հուսով չենք էլ ունենա։ Որպես բիզնես կարելի է համարել, որ բավականին շահեկան է։ Ինձ թվում է ցանկացած բիզնես ճիշտ կազմակերպման դեպքում ինքը շահեկան է։ Պարզապես այդ փուլը, որ կա զրոյից բարձանում ենք վերև ու մենք զրոյից սկսում ենք սովորել, խնդիրներ ունենալ, կորուստներ ունենալ, բնականաբար, չէ, այդ ամեն ինչը վերացնելով մենք առաջ ենք շարժում, նոր կարելի է ինչ-որ կետի հասնել ու ասել, որ մտածել, որ հա, շահեկան է։ Բայց վստահ եմ, որ շահեկան է։ Այս պահին միայն բուծումն է եւ հետագայում նաեւ միսը։ Այսինքն դրանք են հաջորդ հիմնականում այս պայդրությամբ դեռ զբաղվում ենք մսի արտադրությամբ, հա։ Հետագայում արդեն կհասկանանք մենք որ ճյուղերն ենք կարող վերցնենք, ամբողջական ցիկլ կարող ենք փակենք, թե չէ։ Դրա մեջ արդեն կմտնի նաեւ կերի վերամշակումը։ Այո, այո։ Կհասկանանք, որը մենք ամբողջական ցիկլ կարանք անենք, թե ինչ որ բաց կմնա, բայց այնուամենայնիվ նայում եք դեպի այդ ուղությամբ։ Ինչու՞ ոչ։ Հրաշալի։ Համառությունը կա երկուսիս մոտ, որ պիտի առաջ գնանք ու կստացվի։ Դա արդեն ստացվում է։ Ստացվում է։ Այլտա ջան, արդեն կարող ես մոտենալ։ Հա, խնդրեմ մեզ միանաք, ծրագրի ամբողջ ծավալները նաև ներկայացնեք, որովհետև ինչքանով որ մենք մինչև տեսախցիկների առաջ կանգնելը ծանոթացանք, սա միայն ճագարաբուծության մասին չէ, այս ամբողջ ծրագիրը ու այդ մանրամասների մասին նաև խոսենք։ Հա, մեծ հաճույքով, նվերը հիմնականում զբաղվում է տեխնիկական մասով, դրա համար գաղափարային մասը ավելի հիմն է, բաներ կան, որ դեռ նվերի չեմ էլ պատմել, ճիշտ ասած, սահմաններ եմ նշած։
ու այդ նշաձողին հաստատ հասնելու ենք, որտեղ նպատակը ոչ միայն ճագարաբուծությունն է, այլ նաև դրան հայտնի դարձնելը, եւ այս ամենը կապելու եմ նաև ቱրիզմի հետ, քանի որ մենք արդեն սկսել ենք առաջարկել տուրեր, որոնց մեջ ներգրաված է Նուրնուսի ճագարաբուծարանով, համ Նուրնուսը հայտնի կդառնա, համ ճագարաբուծարանը։ Ինչի վրա հիմնված ቱրիզմը հենց, այսինքն ճագարների նրանց մոտենալ, սիրել։ Հա, հա, այսինքն գալու են ճագարների, երեխեք կարող են վերցնել, սիրել, հանել դուրս, նաև ինչի՞ չէ։ Բացի երեխաներից կարող են, ես էլ դուրս սիրել։ Հանեցեք մեծ հաճույքով։ Շատ երեխաներ քաղաքում կենտանական աշխարհից հեռու են, բնությունից հեռու են, իսկ այստեղ ճիշտ այսօր այդ պայմանները չեն։ Այսօր այդ պայմանները չեն եղանակային, բայց ամռանը շատ սիրուն է տեղը, ծաղկած կանաչ, ձորի մոտ ենք, տեսանք Հրազդանի կիրճն է, ու նաև հով է, այսինքն քաղաքից փախնելու տարբերակ։ Սովորում ենք, բայց նպատակն է նաև իրեն մի քիչ ավելի սոցիալական բնույթի դարձնել, և գյուղում մեծ է հետաքրքրությունը, մարդիկ կան, որ ուզում են սկսել ճագարաբուծությունը, այստեղ տեղ է լինելու, որ իրենք կգան, ուսումնասիրեն, կհասկանան իրենցն է թե չէ, և եթե կուզեն, մենք կկոգնենք, որպեսզի սկսեն։ Ճագարները բնութագրվում են ինտենսիվ աճով, կարող են բազմանալ ամբողջ տարին։ Մեկ մայր ճագարը տարեկան կարող է փտխաբերել 3-6 անգամ։ Նորածին ճագարի կենդանի զանգվածը ընդամենը 60-70 գրամ է։ Այն կրկնապատկվում է 6-րդ օրը, իսկ 30 օրականում ավելանում 9-10 անգամ։ Ճագարները պատկերավոր ասած նաև հեշտ պահվող կենդանիներ են։ Հիմնականում սնվում են կանաչ խոտաբույսերով, կերային արմատապտուղներով և իհարկե համակցված կերով։ Ճագարաբուծությունը նաև անթափոն բիզնես է, նույնիսկ գոմաղը համարվում է կենսաբանական լավագույն պարարտանյութերից մեկը։ Գոմաղի վերամշակումը դուք եք իրականացնում, թե մենք ենք վերամշակում։ Այս պահին օրինակ այս գոմաղը մի տարվա մոտավոր ճագարների պահելու ընթացքում հավաքված գոմաղն է։ Այս քանի որ անձրևային եղանակ է, այսօր դեռ չենք մշակել, պետք է իրան ուղղակի ամեն օր շուռու մուռ տալ, որպեսզի հավաքված գազերը դուրս գան։ Այսպես դրանք շրջակա միջավայրի համար վտանգավոր ու թունավոր են, թե այդքան չէ, որովհետև շատ չի, ու երբ որ դու ամեն օր ես իրեն մշակում, այդ գազերը չեն հավաքվում, այսինքն մենք այս երկու օրը անձրևային եղանակի պատճառով ձեր չենք տվել, որ սխալի արդեն իրականում պետք է շուռու մուռ տված լինեինք, բայց երբ որ այդ ամեն օրը արվում, այդ ժամանակ արդեն ոչ մի խնդիր չկա, օրինակ այն կողմը, որ ամենահին մասն է, կարելի ասել համարի արդեն պատրաստի, հա, բիոհումուս է։ Օգտագործում եք ինքներդ ձեր համար, թե նաև հնարավոր է վաճառք կազմակերպել այս պահին դեռ իմ համար, բայց հետո կազմակերպելու եմ վաճառք։ Պատկերացրու հարցնողներ կան, ասում են գանք բեռնատարով, գնենք տանենք, ես չեմ տալիս այս պահին, որտեղ իմ այգու համար եմ օգտագործելու, բայց հետո արդեն վաճառքը կլինի, որտեղ ավելի պրոֆեսիոնալ կաշխատենք։ Մեր երկրում ճագարաբուծության ինտենսիվ զարգացման տեմպերը կարող են կրկնապատկվել նաև նորարար մոտեցումների և բարձր տեխնոլոգիաների տեղայնացման պարագայում։ Ճագարաբուծությամբ զբաղվող գյուղատնտեսները վստահեցնում են, մի քանի տարի հետո նորագույն տեխնոլոգիաներն իրենց բոլոր հնարավորություններով կծառայեն մեր երկրի համար գյուղ ոլորտի համեմատաբար նոր այս ճյուղի զարգացմանը։ Արագ զարգացող և եկամտաբեր բիզնես ոլորտների շարքում նաև շինշիլաբուծությունն է։ Շինշիլաները հետաքրքրություն են ներկայացնում կենդանաբուծության և մորթեգործության առումով։ Շնորհիվ կլիմայական պայմանների և բարձրորակ ալպիական կերերի, շինշիլաբուծությունը Հայաստանում ունի զարգացման մեծ հեռանկար։ Շինշիլա հայերեն անվանում ունի, թե չէ։ Ոչ, այդպես է հենց կոչվում։ Հայ շինշիլա։ Որտեղից եք բերել իրենց։ Եվրոպայից, Ռուսաստանից։ Ու արդեն այստեղ բուծմամբ եք զբաղվում, ինքը փակ շրջանի մեջ է, թե մայրական կազմը շարունակում եք ներմուծել դրսից։ Չէ, հիմա փակ շրջանի մեջ է, Հայաստանում արդեն շատ կա, ու համ վաճառում ենք, հիմա չենք վաճառում, որտեվ շատ-շատ դեր կան բաղուներ, արդեն մթերում ենք անում իրանցից, հա։ Քանի տարի արդեն կա։ 8-9 տարի, հա։ Այդ ժամանակվանից սկսած է Հայաստանում շինշիլայի այդ բուծումը զարգացել։ Հա։ Դա ինձ առաջ չի եղել։ Չի եղել։
Իսկ առհասարակ տարածաշրջանում? Տարածաշրջանում առաջինը մենք ենք գրել Հայաստան։ Իսկ որպես վերամշակում? Էլի մենք ենք միակը։ Որոնք են տեխնոլոգիաները, պահման պայմանները, ու ինչ նրբություններ ունեն այս կենդանիները։ Իրանք աղիքային հիվանդություններ են ընկնում, բայց քիչ։ Իրանց կերը ժամանակին տանք, տակերը մաքուր լինի, թեփի վրա։ Ինչի թեփի վրա։ Հաճալի թեփա, մանր թեփա փայտե։ Ահա։ Այդ փայտը թեփի վրա պետք իրանք ապրեն։ Ինչու՞ է սա պայմանավորված, ինչ է դա, ինչ առանձնահատկություն։ Որ շատ հոտ չգա, իրանք մայական կազմը թեփի վրա լինի, որ փափուկ լինի տակը, իսկ ձագերը կարան սետկի վրա ապրեն։ Ինչքան ժամանակ է տևում, մինչև ձագը դառնում է մեծ ու ենթակա է լինում արդեն արտադրությանն անցնելու։ 7-8 ամիս։ 7-8 ամիսը բավական է։ Հա, 3 ամիս իրա մամայի հետ է մնում։ Հետո առանձնացնում ենք։ 3-4 ամիս է պահում ու գնում է արտադրության։ Իսկ ինչ հատուկ սնունդ է պետք, պահման պայմանները իրանց ձեռն է այսպես։ Ինչ հատուկ սնունդ է պետք, ինչպես է պետք հատուկ պահպանել, որպեսզի մորթին լինի այն որակի, որը պահանջում է շուկան։ Պետք է, եթե մորթու համար պահում եք 15-16 աստիճան, ջերմաստիճան հատեղը, լավ կերակրվի, լողացվի։ Հա, իրանք այս ընթացքում նաև լողացնում։ Հա, այս ճիշտ է։ Ահա։ Այս ձեզ բացվում է, իրանք մտնում են այդ անցքերը, ավազի մեջ լողանում են իրանք։ Ավազի մեջ։ Հա, այս է։ Չիոլիտային ավազ, հա։ Ահա։ Սենց ավազ, իրանք մեջը լողանում են։ Ահա։ Մազը խոնավությունը քաշում է այս ավազը։ Իրանք էլ խոնավ չի լինում, որ մազը գզգզվի, բանանի վեր, իրանք մաքուր են, էլի։ Իսկ կերը ինչ սնունդ են ուտում։ Կերը չիր, խնձորի չիր, օպոկ, չամիշներ։ Բուսակերներ։ Բուսակերներ են, հա։ Էսը սպես կերեր, կերնա։ Կերամաններն են։ Կերա, էս կերամաններն է, սպես կերեր են։ Ինքը ուտում է օրեկան 30 գրամ կեր։ Ահա։ Իրա մեջ պահոնակում է ցորեն, գարի, կուկուրուզ, ավիոս, շրոտ, կտավատ ու տենց բաներ։ Խտացված։ Խտացված կերա, հա։ Եվ որտեղից եք վերցնում։ Մենք ենք արտադրում կերը։ Ահա։ Իսկ կեղտի վերամշակում որպես այդպեսին արվում է, թե դեռ ոչ, բայց պլաներ կա։ Հա, իսկ ինչ է արվում հիմա։ Հավաքվում է, մարդիկ գալիս են, նվիրում են, տանում են իրենց այգիներին, օգտագործում են, հա։ Շատ են գալիս, գալիս են, տանում են։ Բայց մեկը փոխվում է։ Նորմալ է, դա պատահում է։ Պատահում է։ Ո՞նց է, բայց կարողանում փոխել։ Կերաման են դուրս անում, տես որը Խելացի են փաստը։ Հա, իրանք եթե սովորեցին ինչ-որ մի տեղից դուրս գան կամ ինչ-որ մի բան անեն, մի տարի անցնում է, էլի որ գցում ես նույն տեղը, նույն ինքը հիշում է, իրա հիշողությունը մնում է մի տարի։ Խելացի են, բացի վերամշակումից եւ արտադրությունից փաստորեն կարելի է նրանց նաեւ տանը պահել։ Պահել որպես դեկորատիվ կետ։ Հա, տանը մարդիկ տանը պահում են։ Իսկ տանը պահելուց իրենց վանդակի մեջ է պետք պահել, թե հա մնես կարակ, բայց հա մնես սովորացնելու վրա է։ Եթե բաց ես թողնում տան մեջ պահելուց, ինքը շատ է տունը ավիրում, գզզում։ Չէ, ասի, չէ, պահոներ կան, չեն, չէ։ Իսկ այդպես տալիս եք, հա, այսինքն բաց։ Հա, տանում են, տան մեջ պահում են։ Կարելի է։ Հա։ Հիմնական գույնավորն են տանում։ Կարելի է սիրել։ Տանը տակ։ Հա, ոչ չի կարելի։ Հիմնականում սերի ստանդարտն է, որ դուք տեսնում եք հիմա շատ կա բանը։ Իսկ սպիտակը քիչ է լինում, էլի։ Հա, այդ սորտ։ Հա, սորտ է, որ ինքը նրանք իրար նման են, օրինակ որ վերջնականից ձելյան պատրաստվի, նրանք գույները հեշտ է համաձայնել։ Իսկ սպիտակը կարող է մեջը սև գծեր են գնի մեկ ու մեջ, այտենց բարդ է, էլի, որ հավաքվի այդքան մոտ։ Սպիտակը ավելի թանկ է լինում։ Հա, ավելի թանկ է, հա։ Ինքը շատ խնամ չի պահանջում։ Օրը այսքան մեծ ֆերմայում մի ժամ, եթե ամեն օր մտնեն տրամադրեն, սա լավ է, շաբաթական է, մի անգամ մաքրվի տակերը։ Ուհ։ Այդ լիարժեք լավ է։ Հիվանդությունները ունեն, հիվանդություններ։ Չէ, իրանք իրանք չեն սրսկում, իրանք այտենց հիվանդություն չեն ընկնում, որ սա մի անգամից կոտորվեն, որպես որ գլխականակ վերածվեն։ Հա, նապաստակի նման չեն։ Ուր են գնում այստեղից շինշիլաները 7-8 ամիս լրանալուց հետո։ Սպանդանոց, այսպես ասեմ։ Հետո արդեն առաջի մշակում թեթևակի արվում է, հետո իջնում է արտադրամաս։ Կարո՞ղ են փուլերով անցնել։ Փուլերով անցնենք, գնանք։ Իհարկե այդ փուլերի մեջ չի մտնում մորթը, կամ եթե ուզում եք տեսնել, ես այդտեղ մասնակցություն չեմ ունենալու։
Շինշիլաները մակրակենցաղն եւ բուսակեր։ Այս երկու հանգամանքները բավարար են, որպեսզի շինշիլաների խնամքը համարվի հեշտ, շինշիլագործությամբ զբաղվելը եկամտաբեր։ Պահման տարածքները ամենօրյա մաքրման կարիք չունեն, համակցված կերերը միանգամայն բավարար են ուշտ եւ առողջ կենդանիներ պահելու համար։ Դե մեր տեսակավորման սեյնակն է, որ արդեն վերամշակում է արտադրամասից բարձանում է վերևում, ստեղ արդեն տեսակավորում ենք, որը որ կատեգորիայի ապրանք է, ըստ գույների, որակի ու չափսերի։ Սա լավ որակի մորթի է։ Ահա, ինչով է չափվում։ Իր չափսը լավն է, մեծ է, մազը խիտ է, ու գույնը մուգ է։ Վերամշակելուց հետո արդեն ինքը բարձանում է տեսակավորման սենյակ, ինքը արդեն վերջնական մշակած է, փափուկ։ Սա իր կաշին է, ուզում հասկանալ։ Սա արդեն իր վերամշակած, վերամշակած, վերջացած փափուկ է։ Ես հաղորդում եմ Խելացի գյուղատնտեսության մասին, բայց մեկը ես պատրաստ չէի ես տեսարանին։ Սպանդանոցը ցիշտում են ստեղ, ու ասում են մշակում է, առաջի մշակումը այս ամանների մեջ է լինում, բարկասների մեջ է լինում, իրան թրջում ենք, մնում է, հետո հաջորդ օրը պրոցեսը արդեն շարունակում ենք։ Ինքը մի օր մնում է։ Մեկ օր մնում է, ինքը պրոցեսից հետո արդեն գալիս է 4 պրոցեսը։ 4 պրոցեսը։ Իսկ որտեղից է այստեղ հայտնվում մորթին։ Մորթին վերևից մենք քիչ ասում ենք ներքև ջուրը լսում ենք, հասած ջուրը լսեցինք ստեղ։ Հետո որ լսում պտտվում է, արդեն մորթին է, ոնց է, ոնց որ մեքենան լվացքի, ինքը սենց պտտվում է, մորթին համ լվացնում է, համ է։ Սա թաց պրոցեսն է։ Սա թաց պրոցեսն է, հետո գնում է չորանոց, ինքը այս վիճակում ձգվում է, համվում է զույգ-զույգ, երկու-երկու չորանոցում կախվում է, հա։ Կախվելուց հետո արդեն, որ արդեն լիարժեք ինքը չորա մորթիները, վարձում ենք այստեղ, ոնց որ հիմա այս պրոցեսը գնում է։ Հատուկ նյութերով բարձվում է թեփի մեջ, հաճարի թեփ է, մաքուր, չոր, բարձվում է մեջը, որ մազի վրայի յուղերը վերացնի ու փափկացնի, կաշին փափկացնի, որ ինքը էլաստիկ լինի, ձգվի, չճղվի, փափուկ։ Այսինքն էլաստիկությունը եւ մորթու փափկությունը ստացվում է այս թեփի… Այս թեփի մեկը նյութերի, նյութերից, որ ինքը միջև ստեղ հասնել, ինքը չոր է լինում։ Ինքը չորա, ինքը կարա պատկերը, փափկություն արդեն սա նախավերջի պրոցեսն է կատարվում հիմա այս մորթիների, նայել վերջի պրոցեսն է կատարվում, հեսա նայել ցույց կտամ։ Այս պրոցեսից հետո անջան այդտեղից վերջացնում ենք այդ թեփոտ, որ կա հիմա այդտեղից, իրան որ գցենք այս մեկի մեջ, որ որպեսի թեփից ազատվի, հա, թեփից ազատվի, հա, ինքը մաքրվի թեփից։ Այս արդեն թեփից ազատված մաքուր սիրուն մորթիներն են։ Այսինքն այս բոլոր գործընթացները, լվացումն է, այդ հաց մշակումը, հետո թեփով, հետո չորանոց, այսինքն այդ գործընթացներն են, որ դարձնում են մորթին նախ կաշին էլաստիկ, մազը մաքուր եւ պինդ, ամուր վրճի չթափվի եւ փափուկ։ Փափուկ։ Ճիշտ ասացի, սա։ Ամբողջը մի խոսքով իրականացնում է ընկերությունը փակ շղթայի մեջ։ Այո։ Մինչև արտահանում եւ մինչև շուկա դուրս գալ։ Այո։ Նշեմ։ Մինիմում խնամք, մաքսիմում եկամուտ։ Փափուկ բիզնեսի ոչ ավանդական այս ճյուղը մեր երկրում արագորեն զարգանում է։ Շինշիլայի թանկարժեք մորթին աշխարհում ամենապահանջվածներից է։ Հիմնականում սպառվում է ներքին շուկայում, գնալով մեծանում են արտահանման ծավալները։ Մեր տեղային պայմանները, մեր բնակլիմայական պայմանները, օդի չորությունը, դրանք բոլորը շատ լավ ազդում են շինշիլայի բուծման համար։ Այսօր արդեն Հայաստանում ահագին մեծ տարածում ունի շինշիլան, ով լուրջ է զբաղվում։ Մորթու մշակման առանձնահատկությունները բավականին տարբերվում են ուրիշ կենդանիների մշակման տեխնոլոգիաներից։ Հումքերը հիմնականում ներկրվում են Եվրոպայից, առանձնապես Գերմանիայից,
կատարվում է էկոմշակում, էկոմշակման առանձնահատկությունը նա է, որ չկան ծանր քիմիական որևէ տարրեր, որը շատ կարևոր է այսօրվա դրությամբ, մեր արտադրանքը սերտիֆիկացված է եւ համապատասխանում է եվրոպական բոլոր չափանիշներին։ Տարածաշրջանում գոյություն ունի շինշիլայի մորթու մշակում։ Ահա որ մեծ ճանապարհ ենք անցել, մինչև հասել ենք մենք այսօրվա արդյունքին։ Այսօրվա դրությամբ մեր արտադրանքը շատ բարձր որակի է եւ դրսի շուկայում մենք կարող ենք ներկայանալ մեր արտադրանքով։ Բոլոր երկրներում պահանջարկ կա մեր մշակած հումքի։ Եվ ճագարաբուծությունը եւ շինշիլագործությունը մեր երկրում զարգացման լայն հեռանկարներ ունեն։ Պետություն անհատ փոխգործակցային ամուր կապերի միջոցով հնարավոր է ավելի ու ավելի շատ գյուղատնտեսների ներգրավել ոլորտ ու բարձրացնել հայրենի գյուղատնտեսության այս ճյուղերի արդյունավետությունը։